Կերամա մարացի ընկերության նորաբաց խանութսրահ։ Ավելի քան 2000 քառակուսի մետր ընդարձակ տարածք հանգիստ և ճիշտ ընտրություն կատարելու համար։ 8-ամյա աշխատանքային փորձ ձեր հարմարավետությունն ապահովելու համար։ Նոր, ավելի ընդարձակ, Կերամա մարացի ամենամեծ խանութսրահը Դավիթ Անհախտի 6 հասեյում։ Grill Express GTM. Ավանդական խորովաց և ամերիկյան գրիլներ կարող եք պատվիրել նաև online. Ընտրեք հավի, ձկան կամ մսային ցանկացած գրիլներ և պատվիրեք. Արդեն շատերի կողմից սիրված յուրօրինակ համով գրիլները ձեր ճաշկերույթը կդարձնեն անմոռաց. Grill Express-ը հնարավորություն է ընձեռում նաև պատվիրել գրիլներ արտերկրից Հայաստան. Grill Express. Դուք պատվիրեք, իսկ մենք սիրով կրակենք. Կապչունի։ Բա իրա հերը։ Այդ դրա հորդերը կիլոմետրերով հեռու ատնս բանարից, հեսի ուրիշ թեմը, պրոստը չգիտեմ ինչ։ Նենց ծանրը ստանում ու ծրուզացը տետ չեր։ Արա ծանը չեմ տանում է, պրոստը հետարքիր էր բացի ինձնից էտի ուրիշում ախանգարում, ով ատարել ու ինչի համար։ Դու են ասե, իմա ինչ ես անել։ Ինչ պտի անեմ, ո զորով գլխիս չեմ սարքել վարան, սպասենք, ոնց է չլնի վաղը տն զենը կլսենք էլի։ Աղբր էդ կարքին դեմք է երևում։ Ա, մեկ է դու ես կարքին դեմք։ Կարող ասու ուտա։ Արա լավելի ես իմ վիճակի ներվերս ավելի մի սաղոցի։ Թեթև տար, կգտնեն աղբորդ։ Լավ դու ուրեմն հեռախցի ձենը չանջատես, կարող պետք էլ նզանգեմ։
Չեմ հանջատի։ Դե բարիքուն բարի երազներ, Միշո։ Քեզ էլ համբերություն։ Լավ է, լավ է։ Իմ մեղքն ավելի ծանր է, քան քոնը, Տիգրան։ Ես մեղավոր եմ, մեղավոր եմ բոլորի առաջ։ Չէ, դու մեղավոր չես։ Եթե մարդու սխալի հիմքում մեծերն անկած, այդ չի կարա մեղք համարվի։ Այդ էր մեր ճակատագիրը։ Ես ինձ չներելու պատճառ ունեմ, բայց դու հանցագործ չես, դու մայր ես, որ փորձել է փրկի իր երեխու ճակատագիրը։ Ես կործանել եմ ուրիշ երեխայի ճակատագիր, Տիգրան։ Չէ, դու չէ, ես։ Դու Ազատին ոչ մի բանից չես զրկել, Ազատը շատ ավելին է ունեցել, քան ես, Ազատը քեզ է ունեցել։ Հոնորից քեզ վատ չես խմբալես։ Չէ, մամ ջան, գիշերը շուտ էի պարկել, դրա համար շուտ արթնացա։ Դու ի՞նչ ես վեր կացել։ Տիգրան, այդպես էլ չեք ով։ Չես պատկերացնի հոգիս ոնց հացավ ու Վիկա։ Ես ամեն ինչ չի, որ հիշում եմ, բայց ինձ ասում եմ, որ ես շատ ուժեղ ու պայքարող եմ եղել։ Մամ, դու հիմա էլ ես շատ ուժեղ։ Չէ, Վիկա, հենց հարցը վերաբերվում է ձեզ երեխեքիս, ես շատ թույլ ու անզոր եմ դառնում։ Ես վախենում եմ ռիսկի դիմելու հետ, ինձ ավելի է թուլացնում։ Տիգրանից ծնվելուց հետո ես հասկացա, որ մենք հասարակ մահկանացուները շատ թույլ ու անօգնական ենք։ Ու ամեն վարկյան կարող ենք կորցնել են, ինչ մեզ անսահման երջանիկա դարձնում։ Տիգրանի ծնունդից հետո ես ահա որ վախկոտ դարձա, Վիկա։ Ես վախեցա, որ տղաս չի դիմանա այն սովին ու ցրտին, այն պայմաններին, որում ես ու հայրդ էինք ապրում։ Ինձ թվաց, որ ճակատագրին դեմ գնալով ես կարող եմ փրկել տղայիս կյանքը։ Բայց ով ենք մենք, որ ճակատագրին ձեռնոցն է դենք։ Աստված ինձ չներեց իմ թուլությունն ու վախկոտությունը։ Ու ես դրանից սկսեցի էլ ավելի վախենալ։ Ես հիմա էլ ահա որ վախենում եմ, Վիկա։ Այդպես մի ասա, մամ։ Դու ինձ կհասկանաս, երբ կրծքի տակ կզգաս երեխայից սրտի զարկը, երբ ինքդ երեխա կունենաս։ Մամ, ես քեզ հասկանում եմ։ Գիտեմ, թե ինչ մեծ պատասխանատվություն է մայր լինելը, ես էլ եմ վախենում։ Նկատի ունեմ, դեռ մայր չեմ, բայց արդեն անհանգստանում եմ, չգիտեմ ոնց կլինի, լավ մայր կլինեմ, թե չէ, կկարողանեմ տալ նրան այն ամեն ինչը անհրաժեշտ է։ Իմ նյարդերը ահավոր վիճակում են ու ես չգիտեմ, կկարողանեմ նրան տալ այն սերն ու հոգատարությունը, որը նրան պետք է։ Վիկա, դրա համար մինչև հիմա երեխա չունենք։ Բալես, հանի այդ հիմար մտքերը գլխիցդ, լսում ես ինձ։ Մի հետևի իմ օրինակին, պետք չի ճակատագրին դեմ գնել, Վիկա։
Այդ վախերն ու այդ մտքերը կարող են ապագան խորտակել, դու հիանալի մայր կլինես։ Դուք քանի երիտասարդ եք, պիտի շատ երեխաներ ունենաք, շատ-շատ։ Հավատա, որ դրանից մեծ երջանկություն ես աշխարհում գոյություն չունի։ Խոսում ես, ես մորանում եմ խնդիրների մասին։ Ինձ թվում է, չէ չի թվում։ Ես սիրահարվել եմ։ Չէ, Տիգնանաց հնարավոր չի, դա բացառված է։ Պարզ է, ես մարդ եմ սպանել ու հիվանդություն ունեմ, որը ինձ նորմալ մարդուց շատ արագ վերածում է գազանի։ Քեզ իմ հետ ապահով չի, դու վախենում ես։ Բարի լույս։ Բարի լույս։ Երեք գիշեր շատ ուշեկոր, հա՞։ Չէ, ես քեզ ասեցի, որ հիմա դուրս եմ գալիս, բայց մինչև եկա դու արդեն գնաց ես։ Ես տենց էլ չհասկացա, դու երեք ինչ էիր զանգել։ Նշան, մենք համարյա իրար չենք տեսնում։ Դրա համար էլ հենց իմացար, որ գալիս եմ, մի անգամից պարկեցիր ու քնեցիր։ Չէ, ուղղակի լավ չէի զգում ինձ, չզգացի էլ, թե ոնց քնեցի։ Լավ, ես գնում եմ։ Նշան, սպասի։ Հասա, հասա մենակարակ։ Նշանացիր, որ երեխան Հայաստանում է, ակնարկեցիր, որ իր հետ կապված ինչ-որ պլաններ ունես, բայց ոչինչ չասեցիր հետը։ Իսկ ինչ էիր ուզում, որ ասեի։ Ուզում եմ իմանամ, թե ինչ պլաններ ունես երեխայի հետ կապված։ Սկզբում ասում էիր, որ չես ուզում Արտաշիրիմ ումանես, ուզում էիր ազգանունը տայր երեխային, բայց եթե Արտաշիրիմ ում չանես, դու ո՞նց ես երեխային ազգանունը տալու։ Ճիշտ կլինի, այդ մասին հետո խոսենք, հիմա շտապում եմ։ Նշան, մի րոպե, սպասի։ Դու ինձ ինչ ես թաքցնում։ Ես քեզանից ոչինչ չեմ թաքցնում։ Ուղղակի ժամանակ չի եղել, քեզ տեղյակ պահեմ դրա մասին։ Ինչի մասին, Նշան։ Շաքի, ուշանում եմ։ Եթե դու հիմա չասես, մինչև գալը հազար բան եմ մտածելու, Նշան։ Շաքի, Արտաշիրիմում չի լինելու։ Ամեն դեպքում ես պահի դրությամբ, ես ուրիշ պլաններ չունեմ։ Ինչ, հրաժարվել ես երեխայի ազգանունը փոխելու մտադրությունից, հա՞։ Չէ, ես ոնց կարող եմ հրաժարվել։ Ուղղակի երեխան մեր ազգանունը կգարի ուրիշ ճանապարով։ Եթե իզան համաձայնվի, երեխու հայրությունը ես կճանաչեմ։ Դու հայրություն,
Նշան դա հնարավոր չի։ Դու չես կարող նման բան անել։ Դու ոնց որ թե չհասկացար, հա, որ ես քեզանից թույլտվություն չեմ խնդրում։ Այլ ուղղակի տեղյակ եմ պահում։ Ու այդ հարցը քեզ հետ քննարկելու նպատակ չունեմ։ Դու չես կարող նման կերպ ինձ հետ վարվել։ Վերջ։ Էլ չեմ ուզում շարունակել։ Ես այդ ամենն անելու եմ անկախ նրանից, դա քեզ դուր է գալիս թե չէ։ Նշան։ Չեմ ուզում ոչ մի բան լսեմ, ուշանում եմ։ Կհանգստանաս մի քիչ երկար կմտածես ու կհասկանաս, որ աղմուկ բարձրացնելը տանիմաստ է։ Իսկ ինչի՞ չես ուզում Արտաշիրի մոմանես։ Չեմ ուզում հազար անգամ այն բանը կրկնել։ Ասում եմ քեզ վերջին անգամ, ես ճիշտ չեմ համարում տղայիս գերեզմանը քանդել։ Հասկացա՞ր։ Դուրս եմ գալիս։ Ես թույլ չեմ տա։ Եզա ջան, քեզ է սուրճ պատրաստեմ, կխմես։ Չէ, չեմ ուզում։ Երեխան դեռ քնած է։ Չէ, արթնացել է, Վանի հետ է։ Երեխեքը Վանի հետ լավ են լեզու գտնում, Սոնայի աղջիկն էլ լավ խաղում այդ։ Իզա, այդ Սոնան մի տեսակ աչքիս ալաբուլայա երեմ, շատ տափուկն է, չնայած Շաքեի դաստիարակությունն է տեսել, էլ ինչ կարող եմ իրանից սպասել։ Բայց ինչի՞ ես տենց ասում, Սոնան լավ աղջիկ է։ Իսկ դու տեսել ես Սոնան ինչ խաղեր է տալիս Վանի մոտ։ Չէ, չեմ նկատել։ Չեմ հասկանում ինչ ես դու նկատել։ Սոնան շատ խելոք ու համեստ աղջիկ է։ Համեստ։ Այ դրա համար էլ ասում եմ, որ տափուկի մեկն է։ Երեխան գրկին ամեն ինչ անում է, որ ոչ ոք ոչ մի բան չնկատի։ Իսկ մեր Վանը իր մոտ կարմրում է ու հալվում։ Լսի, դու քո երեխան լքեցիր այն պատճառով, որ հասարակությունը վաղը մեսոր քեզ չպիտակավորի։ Իսկ հիմա նույն կերպ ես վարվում։ Ինչի՞։ Եթե անգամ Սոնան ու Վանը իրար հանդեպ համակրանք են զգում, դա մեղք չի։ Սոնան ամուսին չունի, Վանն էլ ընկերուհի չունի։ Պաստորեն, դու ինձ դեռ չես ներել։ Ամեն ինչ իրար մի խառնի, հա։ Ես ընդամենը չեմ ուզում, որ դու անմեղ մարդկանց պիտակավոր ես։ Լավ, լավ, Իզա, կապրեն կտեսնենք, ով է անմեղ ու ով է անմեղ տեղը մարդկանց պիտակավորում։ Իզա, այսօր դու ինձ միջև հոգուս խորքը խոցեցիր։ Ես ես տարիների ընթացքում ամեն ինչ արեցի, որ դու ինձ ներես, որ ամեն ինչ իրա տեղը գցեմ, բայց ոնց հասկանում եմ, ինձ մոտ ոչինչ չի ստացվել։ Դու ինձ չես կարողացել ներել, էլ ինձ առաջվա նման մեղադրում ես, ու հավատա, Իզա, դա ինձ շատ մեծ ցավ է պատճառում։ Բարի լույս։ Բարի Քյոր ջան։ Ես ինչ դեմքի արտահայտությունները։ Ինչ որ բան է եղել։ Էլի ես կողմերով սև կատու է անցել։ Այ չէ, Եղիշ ջան, ինչ սև կատու, ամեն ինչ շատ լավ է, ուղղակի հիանալի է։ Իզա, ամեն ինչ նորմալ է, Քյոր ջան։ Նրան որ ասում ես, ինչ ասում։ Իզա, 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 սպասի։ Իզա ջան, ճիշտ ասած, ուզում էի հետդ երեխեքդ կապված խոսեի։ Ինչ ես որոշել։ Չգիտեմ, Քյարի, չգիտեմ, ես ուզում եմ, որ տղաս իր հոր իսկական ազգանունը կրի, այն ազգանունը, որից ազատն էլ ազրկված եղել։ Այսինքն,
համաձայնվել ես նշանի ասածների հետ։ Հա, բայց ամբողջ խնդիրն էլ նրանում է, որ ես նշանին չեմ վստահում։ Ինքը իմը ասում է, որ ընդամենը երեխոն շատ վերջանասկանն է ուզում տա, բայց ես վախենում եմ, որ մենակ այդքանով չի բավարարվի։ Ինչ նկատի ունես, ինչից ես վախենում։ Հայրություն ճանաչելով նշանը ոչ միայն իր ազգանունը կտա տղայիս, այլ նաև որոշակի իրավունքներ ձեռք կբերի, որի շնորհիվ էլ կարա հետագայում երեխուն խլի ինձնից։ Բայց ինչի պետք է նշանը ուզենա երեխուն խլի քեզանից։ Ես չգիտեմ վաղը ինձ հետ ինչ կլինի, ես չեմ ուզում ռիսկի դիմեմ, ես պիտի մտածեմ։ Լավ, Իզաջան, մտածի, ես են հարցնա, որ դու ինքդ պետք է որոշես, բայց հիշի, ինչ էլ որ որոշես, ես քո կողքին եմ։ Գիտեմ, քեր ջան։ Իզաջան, ինչ պլաններ ունես այսօր։ Ոչ մի, ուղղակի ուզում է երեխուն զբոսանքի տանել։ Երեք երեկոյան ուշեր չասեցի, բայց Մարիամին խոստացել եմ, որ երեխային կտանենք, որ ինքը տեսնի։ Իզաջան, ուղղակի շատ խնդրեց, չկարողացա մերժեմ։ Այսօր կկարողանանք գնալ։ Հա, կգնանք։ Ինչ լավ է, զանգեմ, ասեմ, որ գալու ենք, թող Մարիամի սիրտը տեղը ընկնի։ Իրկ, հոբան չի եղ է, մի տեսակ ես, կարող ատուք էլ եք վիճվել, ինքի ով է ում հետ կրվել որ։ Ես ու Արնակը բաժանվել ենք։ Ոնց բաժանվել եք, ինչի։ Վիկիմը չեմ ուզում այդ մասի խոսեմ։ Ինչ-որ լուրջ պատճառ կա, թե ուղղակի իրար չեք հասկացել։ Շատ ա եղել, որ ես ու Կիմը իրար չենք հասկացել։ Իրականում ամեն ինչ լուրջ է։ Էդ ես էի հիմա, այդպես է արվել, Վիկ։ Արնակ ինձ երբեք էլ չի սիրել։ Ես չգիտեմ ինչն է պատճառը, ինչի համար եք կռվել, բայց մի բանում վստահ եմ, որ Արնակը քեզ սիրել է ու սիրում է։ Վիկ, ես արդեն դուրս եմ գալիս։ Շուտ կգաս։ Հա, ինչի համար ես հարցնում։ Վիկ, կարող ենք փոշմանել ես այսօր գնանք։ Չէ, Կիմ, ուղղակի խոսելու բան կար, լավ կգաս, հետո կխոսենք։ Հաստատ։ Հա, լավ, դուք աշխատեմ, շուտ գա։ Բիկ, Մարիամին ոչ մի բան չասես, հա, լավ է մաման գյուղ գնաց, ոչ մեկի հետ դրամատրություն չունեմ, խոսեմ։ Լավ, հանգստացի աստեղ, մաքրի արձուկներդ, ես վստահ եմ, դուք հաստատ կբարիշեք։ Կիմ,
Եթե վրաս չես, արի խոսալու բան կա։ Ոչինչ, գործերը կսպասեն։ Դե արի գնանք վերև խոսենք։ Աստղ, բայց սխալ բան ես անում։ Խոսի, տես ինչ ա ուզում։ Ինչ ա ուզում։ Ինքն ա։ Գրել է, որ այստեղ չի ուզում բոլորի ներկայությամբ հարաբերություն պարզի։ Ուզում ա, որ դուրս գան։ Աստղ, դե դուրս արի, երեխայություն մի արա, գնա խոսի։ Չէ, Վիկ։ Եթե դու դուրս չգնաս, ներս կգա։ Վիկ։ Լավ, արի, արի։ Գնալուց ասես, որ չգիտի ինչ խոսա Մարիամի հետ։ Վախենում ա վատանա ու խուսափում ա խոսակցություններից։ Ու երևի այդ էլ պատճառը, որ չեկավ։ Ամեն դեպքում ճիշտ չարեց։ Կարող գոնե զգուշացներ։ Լավ, լե ես տեսնեմ ոնց կարամ գտնեմ։ Կիմ, ես քեզ դրա համար չեմ պանջել։ Նշանը կոտոշները տնկած գործերը առաջատանում։ Երեխո Ազատի Տիգրանի հետ կապված դրան մի երկու բան պետք է ասվի։ Ինչ ուզում ես գնանք մոտը։ Չէ, չէ, ես դրա մոտ չեմ գնա։ Դու զանգի, տեղ ու ժամ ասա, թող գա։ Բայց այդ էսօրվա համար։ Սեր։ Տիգրանն այդպես էլ չեկավ։ Չէ, Մարիամ։ Չի էլ զանգել։ Տիգրանը ոչ իմ, ոչ Կիմի համարները չունի։ Լավ, ես գնամ ձեզ հետ, կզանգեմ քեզ։ Լավ, Կիմջան։ Մարիամ, իր համար էլ ա դժվար։ Չգիտեմ, այսօր, վաղը, մի շաբաթից, թե մի տարուց, մի բան հաստատ գիտեմ։ Տիգրանը մի օր անպայման կգա։ Չես գալիս, ես կգամ։ Աստղիկ, մենք լուրջ խոսալու բան ունենք։ Ստե հարմար չի ուղղակի, արի գնանք մի տեղ նստենք։ Չէ, արի առնեմ։ Ես չեմ ուզում, որ դու ինձ զանգես ու այստեղ գաս։ Աստիկ, ինչի ես քեզ երեխու պես պահում, որն ա պատճառը։ Ես ուղղակի չեմ հասկանում, ինչ ա եղել, որ նախկին ընկերուս իմ կաբինետում տեսել ես դրա համար, հա։ Դու կախառնված ու շամպեն խմելը։ Աստիկ, տեսնում ես ինչ դու ես ուզում։ Կարող ասես աշկիս ա երևացել։ Չէ, չի երևացել, բայց երևակայությանը դեպքոն զորն ի տուր։ Կարան գիտեր, որ ամուսնանալու եմ եկել է շնորհավոր էր նախորոք։ Ես չեմ կանչել ու իմ միջայլոցը շամպայնն էլ ինքն էր բերել։ Քեզ ոնց ա թվում, որ ես ժամադրվելու ունեի, ուրիշ տեղ չէի գտնի դրա համար։ Չեմ հավատում։ Չես հավատում, որ ես քեզ անկեղծ սիրում եմ, Աստղիկ։ Չես հավատում, որ իմ համար բացի քեզանից ոչ մեկ գոյություն չունի։ Թե չես ուզում հավատաս, որ կարող ես երջանիկ լինել։
Արնակ, մենակ չասես, որ չես տեսնում իմ հաշմանդամությունը, որ ինձ ու սովորական կանացնում կերպ ես նայում։ Նույն կերպ չեմ նայում, աստղիկ, դու իմ համար սովորական չես։ Արնակ, դու լավ գիտես, ես ինչ նկատի ունեմ։ Մենակ թե չասես, որ չես տեսնում հաշմանդամությունս։ Աստղիկ, տեսնում եմ, բայց դա իմ համար ոչ իմ բան չի փոխում։ Դա իմ համար խնդիր չի, հասկանում ես։ Աստղիկ, դու իմ համար իդեալական ես։ Ես առանց քեզ ուղակի կյանք չունեմ, հասկանում ես, դու իմ շողացող աստղն ես։ Ուզում եմ ամուսնանանք, ու շատ երեխաներ ունենանք։ Ինչ ես ինձ տանջում։ Ես էլ չեմ դիմանում առանց քեզ։ Սիրում եմ քեզ, աստղիկ, մի վախեցիր, ամեն ինչ լավ կլինի։ Արնակ, ես չեմ ուզում, կարայ է չվես, ես տեսա թե, որ ինքը ինչ հույսեր ուներ դեռ քո հանդեպ։ Այն դե եթե ուզում ես հույսը կտի, պտի շուտ ամուսնանանք։ Արնակ, խնդրում եմ չշվես էլ կարայ հետ։ Կարող ես հանգիստ լինել, ես էլ չեմ ուզում շվել։ Ոնց եմ քեզ սիրում, աստղիկ։ Ալո։ Սերգո, բարև։ Բարև, Քիմ ջան։ Սերգո, ոնց կարանք անենք այսօր մեր շեֆիդ հանդիպենք։ Շեֆը օֆիսում է, կարա զգաս, կասեմ։ Չէ, օֆիսում հարմար չի։ Ավելի լավ է ուրիշտեղ պայմանավորվենք։ Հարմար չի։ Մետքիշ գործա, որ չես ուզում օֆիս գաս։ Ես չէ։ Աներս է ուզում Շահվերդյանին տենա, խոսալու բան կա։ Պարզա։ Կարաս կազմակերպես։ 10 րոպեից քեզ զանգեմ։ Լավ։ Ալեքս։ Հա, մի զարմացի։ Անհանգիստ էի։ Ասի զանգեմ տեսնեմ հո նշան է նոր ինչ որ բան չկասկածեց։ Չէ, մտածում ես որ իսկան հիմար եմ կարող կասկածելու առիթ տամ։ Ուղղակի դու ես զարմացրիր։ Դինք դեր ասում որ չզանգեմ տանից որ հանկարծ չբռնվեմ։ Չես վախենու որ ամեն պահ կարող է նշանը մտնի ու ինձ քեզ հետ խոսելիս բռնացնի, հմ։ Վախենում եմ։ Բայց գիտեմ որ այս ժամերին տանը չի լինում։ Թե տաննա։ Չէ։ Ես էլ երեխու հայրությունից հրաժարվեցի։ Չի ասել։ Չէ, բայց ավելի ահավոր բան է ասել։ Ինչ։ Որպեսի Արտաշիրիմում չանի, որոշել է ինքը երեխայի հայրությունը ճանաչի։ Չես պատկերացնի, թե ինչ-որ թողած եմ։ Իզան համաձայնվելա։ Ինչի՞ պիտի չհամաձայնվի։ Կհամաձայնվի ու շատ լավ էլ կօգտվի առիթից։ Մեկի ես թույլ չեմ տա, որ դա տեղի ունենա։ Ալեքս, դու ինձ պիտի օգնես։ Ոնց օգնեմ, ես ինչ կարամ անեմ։ Այդ հրախուսային խոսակցություն չի, Ալեքս, պիտի հանդիպենք ու խոսենք։ Հանդիպենք, մենակ խնդրում եմ զգուշեղի, նշանին այդքան հեշտ չի խաբելը։ Ալեքս, մի անհանգստացի, ինձնից լավ ոչ ոք չի ճանաչում նշանին, ես գիտեմ ոնց անեմ, որ նրա վստահությունը շահեմ։ Ես քեզ կզանգեմ, կպայմանավորվենք։ Լավ։ Համել արդեն կարոտել եմ։ Սպասում զանգիդ։ Հոստանում եմ, սպասեցնել քեզ չեմ տա։ Առայժմ։ Սերգո, ես արդեն սկսեցի անհանգստանալ։ Տիգրանը պիտի արդեն զանգած լիներ ու ասեր, թե երեք ինչի չի եկել, բայց մինչև իմի հեռախոսը անհասանելի է։ Մարդ ուղարկի հետևից։ Շահվերդյան, Կիմն էր զանգել, Սեթը ուզումա, որ հանդիպեք։ Ինչի համար։ Չասեց։ Կարող է Տիգրանն էլ այդը։ Տիգրանի անուն տվեց, բայց եթե Տիգրանը իր անձնումն է մնում, չի բացառում, որ իրար հետ կլինեն։ Ու երբ։ Քեզ ինձ ա կախված, երբ ասես։ Զանգի։
Զանգի տեղ ու ժամ պայմանավորվի։ Ալո։ Որտեղ ասեմ կարա՞ք հիմա գաք։ Ասա։ Ալո։ Բարև, Վան։ Բարև։ Հիմա կմտածես ստա խոսեմ։ Խոստացա, որ կզանգեմ դուրս կգանք, բայց տենց էլ չզանգեցի։ Չէ, հաստատ տենց բան չեմ մտածի։ Ուղղակի չեմ կարողանում հարմարացնեմ։ Փաստորեն այսօր էլ դրա համար չես զանգել, հա՞։ Չէ, այսօր չէ, բայց վաղը կաշխատեմ հարմարացնեմ։ Լավ, մինչև առնել կսպասեմ։ Բան, Տիգրանից եմ ուզում հարցնեմ։ Ես չեմ կարողանում հետը կապնվեմ։ Կարող է ինչ-որ տեղեկություն իմանաս։ Չէ, ես էլ երեկվանից հետո չեմ խոսացել։ Բայց հիմա էլ գնում եմ ձեզ մայրամես տուն։ Երեխուն ու Իզային պիտի տանեմ։ Դե հետը կխոսեմ, կզանգեմ։ Մի րոպե, մի րոպե։ Ես ճիշտ հասկացա։ Ազատենց տան մասին ես խոսում։ Հա։ Բա Տիգրան ինչ կապ ունի դրա հետ։ Ոնց, դու չգիտեիր։ Ինչ պիտի իմանայի։ Տիգրանը այնտեղ է մնում։ Ես առաջի անգամ եմ լսում։ Չի մտածում, որ կգնի այնտեղ։ Լավ, Վան, ես քեզ հետո կզանգեմ։ Կխոսեմ Տիգրանի հետ, կզանգեմ քեզ։ Լավ, առայժմ։ Պայմանավորվել եմ։ Ահա, գալիս եմ հետևից։ Սենքն երկար ժամանակ ամենակ է։ Ես սիրալվել եմ լիտը։ Զարմանում եմ առնակի համբերության վրա։ Ես էլ։ Վիկ, ինչի չես գնում բժշկի, Վիկ։ Ես երեխա եմ։ Վիկ, երեխա ես փասում։ Ոտ ես ինչ հա։ Ալեքսես ինչ հա։